Մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք ու դուք պետք է մեր իրավունքը պաշտպանեք։ Մեր իրավունքը, այսինքն հիմա որ մենք մնում ենք անգործ, ինչ եք անելու, դուք եք մեզ պահելու, հարկերը դուք եք անելու։ Մարդը ուր է։ Խի չի գալի պատասխան տա մեզի, ինչա Ինչ լավ ա, գնում են այնտեղ մեքենա են լվանում, մենք ստեղ պետք է պաշտպանենք մեր օրենքները, դուք գնաք այնտեղ մեքենա լվանաք։ Մի հատ խնդրում եմ նայեք, գնացել են դրա համար վարձատրվում են, այնտեղ մեքենայով լվանալու համար։ Փորձենք, բայց չենք խոստա, որտեվ այդ առանձին մարմինները մենք իրանց Դրա համար եմ ասում, մեզ օգնեք, թող քննչականը գա, մեզ հարցադրումներ ունենք, խնդրեմ, հիմա բացահայտ ասեցիք, չէ՞, Հա, մենք ուզում ենք մեզ իրանք պատասխանեն։ Կարելի է մի հատ քննչականին ասեք, թող գա։ Իմ օրենքները Քննչականը գա ստեղ, հա։ Այսինքն նույն հատվածում Այո, այո, եթե իրան փակել են, ուրեմն ինձ էլ են վաղը փակելու։ Մարդիկ ոնց պիտի տան, որ գործունյա չեն, չեն աշխատում, ինչով տան, ինչ արեն տան, որտեղից տան։ Թող գա օրենքից մեկը ներկայանա, ասի ժողովուրդ ջան, մի շաբաթ 10 օր պատասխան տան, մարդիկ էլ հանգստանան, անցնեն իրենց գործերին, վերջացավ։ Մեր պահանջը միայն դա է։ Աշխատանք մանգա։ Թե չէ, էս ինչ է։ Ինչ անենք։ Բոլորն էլ ընտանիք են պահում, բոլորն էլ հիվանդ ունեն տանը, չգիտեմ, զինվոր ունեն, մարդիկ կան, զինվոր ունեն։ Սենց չի կարելի, էսի ճիշտ չի։ Թող պատասխան տան, ուղղակի գան պատասխան տան։ Ոչ աշխատանքային օրով եկել են փակել։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը։ 5 տարի սարքել են իր օրոք։ Այդ 5 տարի լարման տակ չէինք։ Ով որոշեց, որ պետք է փակի։ 2026 թիվը դարձանք լարման տակ։ Էլի, բա եթե լարում է, կներեք, էլի այնտեղ լարումը չի ազդում, ես էլ գնում եմ իրանց աշխատանքը խոչընդոտեմ։ Ինչ իրավունքով են իմ աշխատանքը խոչընդոտում։ Ընդամենը առաջ ինչ է։ Ով իրավունք ունի դրա։ Թող մի հատ ուրեմն գրավոր մեզ ծանուցեն, այսինքն ես առավոտ պետքա զարթնեմ գամ գործի, ինձ չթողեն, կամ ոստիկանը պետքա գնա մեքենա լվանա, գա ասեն, գիտեք, կներեք, չենք թողում, որ ճանապարհ փակեք։ Հիմա գնում ենք, գնանք, թե չէ, կանգնում ենք ստեղ ինչի համար։ Ես գնում եմ։ Մենք աղջիկներն ենք, մենք Հետ գանք, աչը լարման տակ ենք։ Ժողովուրդ ջան, ստեղ տեղում առանց ճանապարհ փակելու։ Չեք գալու։ Մի հատ ասա թող գա շղթա գալու։ Վտանգավոր է, ինչի համար։ Այս ավտոները Ինչի համար եք մեզ կանգնացրել վտանգի առաջ։ Այն մարդկանց խնդրում եմ, այն մարդկանց գնացեք, իրանք անվտանգ, այս պահին վտանգավոր գոտու գործ են անում։ Հիմա Հենա կանգնած անում են, տներ ա կառուցած, վտանգ չի դե։ Ժողովուրդ կգա։ Դուք լվացեք մեքենանը։ Թող հենց հիմա իրանց աշխատանքն է կանգնի։ Հա, դուրս չեք գալու։ Դուրս են գալու, դուրս են գալու։ Դե դուրս եկեք կտենաք։ Փակեք, մի թողեք, շղթա մի։ Դե այնտեղ էլ շղթա փակեք, այնտեղ էլ շուշուտ շղթա փակեք։ Չէ, ախպեր, էլ սպասեք։ Եկեք շղթա դրեք։ Հետո փակեցիք, հետո Էտա ձեր քաղաքացիությունը, էտա ձեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողքը լինելը, հա? Էտա Որ ձեր ակցիան այնտեղ արեք։ մեր ակցիան բա ում պիտի հասնի, ով է մեզ արձագանքելու, Այսքան լրագրող եք կանչում։ ով է մեզ ինչ որ պատասխան տալու։ Դե ամեն դեպքում Դուք տարեք հենց հիմա դեղին լենտան ընտե կպցրեք, ես խելոք կգնամ են կողմ։ Բայց իրանք էլ չպետք է աշխատեն, չեմ գնալու։ Եկեն ճամփա դուրս Ինձ չեք ձեռքով գալու։ չկպնեք։ Ճամփա Ինձ դուրս չեք գալու։ չկպնեք։ Դուք այլ Ինձ մատքով քաղաքացիների ազատ չկպնեք։ տեղաշարժի Այլ խախտել իրավունք կներեք, չունեք։ բա դուք ինչ իրավունք ունեք ստեղ սենց սահմանափակելու։ Ճամփա դուրս չեք գալու։ Քաղաքացին ուզում է տեղաշարժվի։ Իրանք ինձ ձեռքով կպնում են, ես էլ ասում եմ, ինձ մի կպեք։ Դա իմ իրավունքն է։ Քաղաքացին ճանապարհ չի փակել։ Այո, որ իմ ձայնը հասնի ղեկավարությանը, որ ինձ հստակ պատասխան տան։ Եկեն, հանգիստ եղեք։ Դե թող ինձ հիմա պատասխան տան։ Հեսա կտան, հանգնացեք այնտեղ։ Չէ, չեմ գնալու ես այնտեղ, չեմ գնալու։ Թող այնտեղ էլ լենտա փակեն, հավասարազորեն։ Խնդրանքը լինում է քննչականը գա։ Հա, հիմա փորձում են, հեսա։ Պարոն Սարգսյան, դուք ձեր գործն եք անում, մենք էլ մեր գործն ենք անում։ Թույլ տվեք մենք էլ մեր անելիքը անենք։ Կանգնած ենք ձեր անվտանգությունը։ Շնորհակալություն։ Հիմա բա ճամփա փակելու, հետի մոռացեք, չեք ելնելու ճամփա փակել։ Գնացեք այնտեղ հարմար տեղեր, հովին կանգնեք, մինչ Հովին կանգնենք, որ ով լսի։ Հովին կանգնենք, որ մեզ ով լսի։ Մինչև ձեր Այսինքն մենք երկու օր լռեցինք հարգելով որոշումը, բայց մեզ ոչ մեկ ոչ մի թուղթ չներկայացրեց։ Ինչ իրավունքով մեզ փակեցին։ Որ մեկ էլ նորից գան են կեսը փակեն, չէ՞։ Սպասում ենք, որ ասեցիք Այսինքն պետքա միշտ մենք ձեն հանենք, դե թող ինձ ասեն հիմա խի են իրանք աշխատում։ Այնտեղ խի չէ, ես տեսնում եմ, դուք չեք տեսնում դա։ Խնդրում եմ ինձ պատասխանեք, դուք չեք տեսնում։ Ես տեսնում եմ, դուք չեք տեսնում։ Ես դրա պատասխանը չունեմ։ Բա ես էլ ասում եմ, եկեք իմ իրավունքները պաշտպանեք դուք, ես ձեր կարիքն ունեմ, եկեք պաշտպանեք հիմա։ Փորձել ենք, տեղյակ ենք։ Ոնց։ Մենք երկու օր է չենք աշխատում։ Երեք օր է չենք աշխատում, թող ով է եկել տեղյակ։ Արգելն ես նոր ես ընդեղ էլ ասեցի, Ահա։ մի հատ չեմ զլանա, ստեղ եք ասել, որ բազմաթիվ հաճախորդներ եկել էին, ինձ են ասում, ասում են փակա, ասում են բաց է, ուղղակի իրանք Եթե ես տնտեսվարողները։ չկանգնեցի այն մյուսի թիկունքին, ում որ դուք նեղացրել եք, ինձ էլ են փակելու։ Կարծում եմ ես ոչ մեկին չեմ Դուք ինձ մի ասեք, որ 10 հոգի հաճախորդ է եկել։ Հոգի չէ, ընդամենը օրինակ եմ բերում։ Հիմա գործում է, ակներև գործում է այս տոնավաճառը, դուք ինքներդ եք դատաստան։ Հասկանանք իրար։ Ամենակարևոր Հաճախ ասում են, բազարը փակ է, որ որորը որ փակ է, չէ՞ լինում։ Բայց փաստացի նոր ուզում էին մտնել, փաստացի դուք այնտեղ որ Այսինքն ես իմ 10,000 դրամի համար գնամ բացեմ, ասեմ այս մարդը փակ է կամ այս մարդը փակ է, ես էգոիստաբար գնամ աշխատեմ։ Ոչ, հիմա դուք էլ մեր հետ պետք է միանաք։ Կոլեկտիվ չէ, Հայաստանի քաղաքացի, առանց պագոնի քաղաքացի։ Մենք ստեղ ենք նաև ձեր Բա եթե ես իրա թիկունքին չկանգնեմ, վաղը մյուս օրը դուք իմ հետ եք տենց անելու։ Բա դուք էլ եկեք իմ կողքը կանգնեք։ Ոնց դուք իմ դիմաց եք կանգնած, իմ կողքը չեք կանգնած։ Դե եկեք գնանք հարցնենք, իրանք ունեն, եկեք գնանք այնտեղ հարցնենք, իրանք թուղթ ունեն։ Ձեր օրինական շահերն են։ Եկեք գնանք հարցնենք։ Օրինական կլինի ձեր գործողությունը։ Ուրա օրենքը։ Ձեր կողքը կանգնած։ Ես իրանց կպած աշխատում եմ։ Բայց որտեղ որ դա օրենքից Այդ օրենքից դուրս է։ Օրենքից դուրս կգա, ես ստիպված Ես իմ քաղաքացու կողքն եմ։ Ես կարամ տուժվեմ, բայց եթե ինքը դուք իմ կողքը չեք, դուք իմ դիմաց եք։ Մի ասեք էլի գոնե մի ասեք։ Դուք իմ դիմաց եք, դուք իմ կողքը չեք։ Դիրքը եթե փոխեմ, դուք տենց կանեք, փաստացի Հիմա եկեք գնանք հարցնենք, իրանք թուղթ ունեն, օրենքով են, այն դիմացի ժողովուրդը բարձր լարման տակ աշխատում են, թեկուզ թող հնդիկ է աշխատում։ Տնտեսություն, հա։ Հա։ Հիմա դուք բարձրաձայնում եք, Ես բարձրաձայնում եմ։ Այո, շատ լավ է։ Ինձ թվում է համապատասխան մարմիններն են, եթերներ գնում է, չէ՞։ Համապատասխան մարմիններն է դրա վրա ուշադրություն ինձ թվում է կդարձնեն եւ համապատասխան միջոցներ կձեռնարկեն։ Թվալ այնքան վատ է։ Եթե չէ, դուք էլ իրավունք ունեք առանձին կոնկրետ խնդիր հայտնաբերելուց դիմեք համապատասխան մարմիններին։ Հիմա ես ձեզ դիմում եմ։ Հիմա ես ձեզ դիմում եմ։ Շատ շատ լավ, շատ լավ։ Ինձ դիմում եք։ Ես իմ իրավասությունների սահմաններում, ովքեր լիազորված են այդ հարցի ստուգումներ իրականացնելու կամ որոշումներ կայացնելու, ես ընթացս միջնորդությունները համապատասխան կներկայացնեմ։ Համոզված եղեք։ Եթե դուք դժգոհություն ունեք, Հա, հա, իհարկե։ Փաստը արձանագրենք, որ հիմա դժգոհում եք այն դիմացի Այո, այո։ Շատ լավ։ Բա հիմա իմ կոլեգաներն էլ այնտեղ փակ են։ Մենք ինչ հաշվի առնենք, սենց գնում է ու ճամփին Ինչ լիքը ենք տենց էլի անելու, մեր օբյեկտներ կա, որ տաղավարները աշխատում են, բա ոնց Արգենես, վարդն իրականացնող մարմինը պետք է այդ հարցադրումների պատասխանը տա։ Դե Ձեզանից իմ տեղեկություններով երեկ 5 հոգի գնացել են այդ հարցով, հարցադրումներ ներկայացրել են այնտեղ։ Ու ոչ մի Եթե դրական, եթե դրական պատասխան չի, դա չի նշանակում, որ պատասխանը առհասարակ չի եղել։ Պատասխանը եղել է այն ձևով, որ բացասական է։ Օրը 5 խանութ եկեք, ձեր ապրանքը անեք, դրանից ինչ պիտի ենթադրենք, այսինքն իրենք միտք չունեն բացելու։ Փաստացի հետա դուրս գալի։ Մենք հիմա էլ ինչին պիտի սպասենք։ Նաև ձեր համար, որ գոնե վարորդն իրականացնող մարմինը թույլտվություն ա տվել կամ ընթացակարգ ա սահմանել։ Ինչ թույլտվություն։ Մեզ ինչ պետք է, մեզ շատ պետք է մեր ապրանքը հանենք։ Եթե պիտի չաշխատենք, ումա պետք է ապրանքը հանել։ Էդի այս առաջի շարքը կփակեն, հաջորդ օրը երկրորդ ու տենց ընդհանուր մոլը կփակվի։ Պրոստը իրանք էլ այդ տակտիկան գիտեն, էլի ժողովրդին գիտեն։ Մաս-մաս են անում, որ ընդհանուր ժողովուրդը չլինի։ Այսօրվա դրությամբ լիքը աշխատողներ տունը նստել են, ասել են՝ հա լավ, մեզի չի հասե, չենք գա, չենք մասնակցի։ Բայց հենց կրակը հասնի իրանց, իրանք նոր այդ ժամանակ մատը մատին կտան, կամ ուշ կլինի արդեն։ Դե պետքա թեժ լինի, էլի մի քիչ վիճաբանություն լինի, ավելի լավ լինի, որ ավելի լավ կենտրոնանան ստեյի վրա։ Ուրիշ տարբերակ չկա։ Որ ասում ես փակեն ճանապարհը, նեղանում են։ Խես նեղանում, ում ենք վնաս տալիս։ Որ փակեցինք ճանապարհը, ում ենք վնաս տալիս։ Ուղղակի հասնում է իրանց, տենում են, որ ժողովուրդը փակուղու մեջ են, չեն աշխատում, ուրիշ տարբերակ չկա։ Իսկ եթե սենց որ գան 50 հատ, 100 հատ, 200 հատ ոստիկան բերեն մեր մոտ, փակեն, մտցնեն ներս, բնականաբար սենց է գնալու, վաղն էլ ստե կփակեն, մյուս օր էլ ընդ կփակեն, հետո դե բնականաբար դե դուրս ա գալ, այն մասը փակ ա, լրիվ փակ ա։ Անգամ պլոմբած ա։ Որ միանգամից գային մոլը փակեին, ընդհանուր ժողովուրդը միանգամից էր ոտի ելնելու, այտենց չէին կարա իրանց գործ անեին։ Հիմա դրանք իրանք որոշել են, այտենց մաս-մաս փակեն, որ ոնց որ այսօր ա հիմա լիքը աշխատողներ, մոլի կոնկրետ չգիտեմ, օբյեկտների իրանց մասի տերեր կամ թեկուզ սովորական աշխատողներ չեն ելնելու։ Ասելու են դե լավ, ինձ չի հասա, ես ինչ խառնվեմ, բայց այսօրվա դրությամբ, եթե տենց թողենք հանգիստ, Լավ, ես մեր չխառնվենք, վաղը մյուս օր ընդհանուր մոլը փակվելու է, սաղ ելնեն ոտի, բայց արդեն ուշ ա լինելու։ Բայց ո՞վ այս հարցին լուծում տալու։